Ազատություն TV-ն է ուղիղ եթերում, դուք դիտում եք Գագիկ Ծառուկյանի անցյալ ամիս հրապարակված տեսաուղերձը, քիչ հետո կմեկնարկի հենց ՎՀԿ կուսակցության համագումարը, այս պահին հայտարարվում է, որ համագումարը այս պահի դրությամբ ամենայն դեպս հնարավոր չէ ուղիղ հեռարձակում ապահովվել, բայց մենք կփորձենք նորությունների, թարմ նորությունների դեպքում կրկին կապ հաստատել Կարեն Դեմրճյան և տեսնենք, թե ինչ իրավիճակ է այնտեղ, մինչ այդ սակայն կզրուցենք հանրապետական կուսակցության պատգամավոր Հովհաննես Սահակյանի հետ։ Բարձր պարոն Սահակյան, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Սահակյան, մինչ հանրապետական կուսակցության, հա, անդրադառնալը ձեր թույլտվության 1-2 հարց այսօր սպասվող Բարգավաճ Հայաստան կուսակցության համագումարից, հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը երկրորդ քաղաքական ուժն է խորհրդարանում, մի այսպես ձևակերպեմ հարցը. 2012 թվականին նախագահ Սերժ Սարգսյանը Աբովյան քաղաքում անձամբ հորդորեց ընտրողներին ընտրել Գագիկ Ծառուկյանին, նշելով, որ այդ տարածքում հանրապետական կուսակցությունը չունի մեծամասնական պատգամավոր, և հորդորեց ձայնը տալ Գագիկ Ծառուկյանին, հետո տեղի ունեցավ 2015 թվականի Փետր Վարյանատ հայտնի իրադարձությունները, ինչից հետո Գագիկ Ծառուկյանը փակեց քաղաքականության էջը, և մեկ ամիս առաջ էլ հայտարարեց, որ վերաբացվում է այդ քաղաքականության էջը։ Հարցս հետևյալն է, որևէ մասնակցություն ձեր կուսակցությունը ունեցել է Գագիկ Ծառուկյանի այս որոշման մեջ։ Գագիկ Ծառուկյանի որոշման հետ կապված մեր կուսակցության ղեկավարը նախագահ Սերժ Սարգսյանը մեր եւ իր դիրքորոշումը հայտնեց, որ անձամբ չի ողջունել, հետեւաբար նաեւ մասնակցություն չենք ունեցել եւ չենք կարող ունենալ։ Մենք ապրում ենք իրավական պետությունում եւ յուրաքանչյուր անհատ քաղաքացի քաղաքական գործը իր քաղաքական ուժ ինքն է իր օրակարգը ձևավորում եւ ինքն է որոշում։ Պարոն Սահակյան, նախագահ Սերժ Սարգսյանը այդ ելույթի ընթացքում ասաց, ոչ թե չեմ ողջունում նրա վերադարձը, այլ չեմ ողջունել, այսինքն կարելի է ենթադրել, որ եղել են հանդիպում, քննարկում եւ այդ ժամանակ չի ողջունել։ Անձամբ չի ողջունել այս Գագիկ Ծառուկյանի քաղաքականություն վերադարձը, որովհետեւ տարբեր շշուկներ, խոսակցություններ, հա, լուրջ դեմքի արտահայտությամբ կամ պրոցեսներ տանելու ուղղությամբ, որպես այդպիսին մենք ականատես եղանք, դրա համար նաեւ նախագահ Սարգսյանը մեր խորհրդի նիստին դրա մասին խոսեց եւ նաեւ հրապարակվեց։ Նկատի ունեմ, նա չասած չեմ ողջունում, ասած չեմ ողջունել։ Գաղտնիք չէ, որ Գագիկ Ծառուկյանը եւ Սերժ Սարգսյանը բազմաթիվ անգամներ հանդիպում են, մենք էլ տարբեր միջոցառումներ ենք ունենալ, թե ողջունել ենք այդ բառակապակցություններն ու ընթացքը, հա, ներկայում է ողջունել ապագայում, թե անցյալում պետք է ողջունած լինել։ Հավ է դեպքում ասում եք իրավական պետություն է, ազատ է, ի՞նչ է նշանակում չենք ողջունել։ Անձամբ ես որևէ մասնակցություն չունեմ, դա է նշան, ոչ թե ողջունել այդ կոչվածը, մենք այլ ենթատեքստի մեջ ենք, ինչպես նաև դուք հասկանում, եւ հարցի ենթատեքստն է հենց դա է, դրա համար էլ նշում եմ, որ մենք որևէ կապ չունենք, եւ անձամբ նշում եմ, եւս մեկ անգամ նշում եմ, որ իսկապես մենք որևէ քաղաքական ուժի քաղաքականության մեջ մտնի, դուրս գա, ինչ ընթացքով իրականացնի իր աշխատանքները, որևէ մասնակցություն չունենք։ Մենք ունենք մեր քաղաքական ուժը, մենք ունենք մեր քաղաքական օրակարգը, մեր ծրագրերը, մեր մոտեցումները, եւ ապրիլի 2-ի ընտրություններին պատրաստվում ենք մեր քարոզարշավին եւ ունենք մեր ծրագրերը, ինչը պետք է ներկայացնենք հանրությանը։ Պարոն Սահակյան, իր տեսաուղերձում Գագիկ Ծառուկյանը նշում է, որ այս 2 տարվա ընթացքում քաղաքական դաշտում իր բացը ոչ մեկ չկարողացավ լրացնել։ Դուք որպես իշխող կուսակցության ներկայացուցիչ այդ բացը նույնպես նկատել եք վաստապես խորհրդարանում։ Տեսեք, բացը լրացնելու կարծես թե ամենաքիչ պարտականությունը մենք կարայինք ունենայինք, որովհետև դաշտերը լրիվ այլ են։ Եթե որևէ քաղաքական ուժ չի կարողացել լրացնել, դա պետք է ավելի խորը վերլուծենք եւ հասկանանք ինչն է խնդիրը։ Եթե եղել է բաց կամ չի եղել, սա էլ պետք է մի հատ քննարկենք, հասկանանք։ Հիմա մենք անցյալին այսքան շատ չանդրադառնանք, իհարկե անցյալին դասերը պետք է քաղենք, պետք է ուշադիր լինենք այն սխալները, որը թույլ ենք տվել նորից։ Ասես, ինչու բանկ կորցրեց քաղաքական դաշտը նրա բացակայության հետ։ Իսկ հիմա ասեմ, իսկ ապագայի հետ կապված մենք ունենք ապրիլի 2-ին շատ կարևոր ընտրություններ, եւ մենք պետք է փորձենք այդ ընտրություններին լավագույնս պատրաստվենք, որովհետև աննախադեպ ընտրություններ են լինելու եւ բովանդակության եւ ձեւի առումով, դրա համար բոլորի մասնակցությունը, բոլորի անաչար վերաբերմունքը էստեղ կարեւորում է։ Իսկ կորցրես թե չէ, դա կերևա ապրիլի 2-ին, երբ որ ժողովրդի վստահության նույն քվեն գտա, ասենք Բարգավաճ Հայաստան քաղաքական թիմին կամ այդ կոալիցիային կամ այդ դաշինքին, ապա կլինի, որ կորցրել են այն ժամանակ վերականգնի, եթե չէ, ուրեմն որևէ բան չեն կորցրել։ Նրա վերադարձը որոշակյորեն խառնել է ձեր խաղակարտերը, թե։
Ես նորից նշեմ, որ մենք ունենք մեր օրակարգը, քաղաքական դաշտում։ Մենք ձեր օրակարգում նաև հաշվել կարել այդ հանգամանքը, ուժեր կան, ովքեր են ձեր հետ։ Մոտավորապես, եթե չեմ սխալվում, մեկ ամիսի ամբողջ ներքաղաքական դաշտը երում է։ Դաշինքներ են ձևավորվում, չգիտեմ, հայտարություններ են անում։ Այո, այս ընտրությունը նախաձեռնած է իրականում։ Ես իմ, հա, այսպես մենք միասին եւ այլ պատրաստ ենք նույնիսկ Սատանայի հետ համագործակցել։ Նմանատիպ տարբեր մտքերի ականատեսը մենք եղել ենք, բայց երբ որ գալ, որքան մոտենում է ընտրության օրը կամ այն ժամկետը, որ պետք է արդեն հայտարարեն մասնակցության ձևի մասին, դաշինքների մասին, մենք տեսնում ենք, որ լրտվել իրականությունը։ Հետևաբար մենք մեր պլանները ոչ թե կամ ծրագրերը դասավորում ենք կամ պլանավորում ենք քաղաքական դաշտի այլ դերակատարների քաղաքականության մեջ մնալու, չմնալու, որ չափով մնալու հետ, այլ մենք ունենք մեր սեփական օրակարգ եւ շարժում ենք առաջ։ Եթե Գագիկ Ծառուկյանին հաջողվի, հա, անցնել խորհրդարան, հավաքել անհրաժեշտ ձայներ, դուք որպես իշխող հանրապետական կուսակցության ներկայացուցիչ կարող եք աշխատել Գագիկ Ծառուկյանին, այս հնարավոր տեսնում եք համագործակցում նրա հետ։ Մենք պետք է նախ եւ առաջ Եթե քաշվարունը այն հանգամանքը, որ նա Հրազորաբյանը հայտարարում է, որ իրենց ուղղությունը չի փոխվելու, այսինքն եթե չհաղթա, եթե իշխանությունը չդառնա դեմոկրատիկ։ Ուղղություններից եւ քայլերից առաջ չնենք եւ նա Հրազորաբյանն է խորհուրդ կտամ, որպեսզի կանխավ չորոշի ովքեր են լինելու parlamentում եւ ովքեր չէ եւ ինչ համամասնությամբ են լինելու։ Քաղաքական դաշտը այնպեսին է, որ երբեք ոչ մի բան չես բացառում։ Եթե մեր ծրագրերին մենք կունենանք մեծամասնություն եւ կլինենք քաղաքական ուժեր, ովքեր մեր պատկերացումները, մեր ծրագրերը կկիսեն եւ կփորձեն մեր հետ անցնել այդ ճանապարհը, մենք դա կարող ենք քննարկման առարկա դարձնել։ Հետևաբար ես կարծում եմ, այս հարցի պատասխանը մենք կարող ենք լավագույնս քննարկել մայիս կամ հունիս ամիսներին։ Եվ վերջին հարցը այս թեմայի վերաբերյալ, Գագիկ Ծառուկյանը հայտարարեց, որ մասնակցելու է ընտրությունների ձևավորելով լայն դաշինք, ըստ ձեզ նրան հաջողվեց մինչ այս պահը լայն դաշինք հաշվել։ Ես կարծում եմ, այդքան լայն դաշինք ասած պատկերացրած է, այդքան էլ չի հաջողվի, որովհետև որքան էլ որ են առաջի հայացքից տեսնում ենք, որ բայ բոլորս գնան գանգ եւ այլ եւ այլ, այս երբ որ ցանկացած մարդ ինքը փորձում է պատկերացնել որևէ ձևաչափում, պետք է հասկանա, թե ում հետ եւ ուր է գնում։ Եվ հանրապետական կուսակցությանը, հա, անդրադառնանք, եթե անդիմադիր կուսակցությունները դեռ այսպես բանակցությունների փնտրտուքերի մեջ են, արդեն մեկ շաբաթ է կարող եք ներկայացնել ցուցակ, ինչ որ նաև խնդիր ձեր կուսակցությունում կա, թե անորոշություն, թե գիտեք, այդ ցուցակը նախընտրական է ժամանակատվածում եւ ռեյտինգային եւ համապետական է ցուցակները, նրանք ընդհանրը տողեր չեն, որ պետք է լրացնես եւ տանես։ Դու էլ որպես քաղաքական ուժ այնել իշխող ցանակշիր դերակատարում ունեցող քաղաքական ուժ, պետք է պատկերացում ունենաս, ինչ ձևով, ինչ մասնակցությամբ եւ ուր ես գնում առաջկա այս ընտրություններից հետո։ Հետեւաբար ես կարծում եմ, մենք դեռևս ժամանակ ունենք, օրենքով սահմանված կարգով մենք ժամկետի մեջ մենք հրապարակենք եւ ցուցակը եւ կներկայացնենք կենտրոնական դրական հանձնաժողովին։ Երեք նախատեսված էր ձեր կուսակցության գործադիր մարմնինիստը, այն տեղափոխվեց վաղը, հնարավոր է հենց վաղն էլ որոշակի հստակեցում։ Չեմ բացառում, բայց մենք նորից եմ նշում, ժամկետի մեջ, այսինքն մինչեւ փետրվար 16-ը օրենքով սահմանված կարգով պահանջներին համահունչ եւ կհրապարակենք ցուցակը եւ կներկայացնենք կենտրոնական դրական։ Ամեն դեպքում նախապատվությունը ինչպիսի անձանց եք տալու այս անգամ ցուցակում, նոր դեմքեր կլինեն։ Այդ նոր դեմքեր կոչվածը, տեսեք, արդենից դարձել է քաղաքական դաշտի հիմնական հարցադրումը։ Մենք պետք է նայենք նաեւ օգտակարության։ Նախագահ Սերսաքսյանն նշում, նոր դեմքեր, նոր մոտեցումներ, նոր փոփոխություններ, նոր դեմքեր եւ այդ փոփոխությունների արագ փոփոխությունների ընթացքը մենք արդեն իսկ տեսնում ենք, ականատեսնենք լինում, իհարկե պարլամենտում նույնպես հարկավոր են նոր դեմքեր, ովքեր կգան եւ կաշխատեն, եւ նաեւ պետք է հաշվի առնենք նոր դեմքերի օգտակար, այսպես ասած, օգտակարության գործակից։ Տեսեք, շատ պատգամավորներ ունենք, որ հա վերջերս հրապարակված այդ մոնիթորինգի զեկույցում պատգամավորներ ունենք, որ ընդհանրապես այս 5 տարվա ընթացքում որևիցե ելույթ չեն ունեցել, որևէ այսպես հարց չեն հղել ոչ կառավարությանը, ոչ նախագիծ ներկայացնողներին, այսինքն հնարավոր լինեն նաև այսպիսի նոր գրքին պատգամավորներ, թե այս անգամ որոշակի մարտավարություն է։ Տեսեք, նաև մեր ժողովուրդն է իր քվեով որոշում, թե ով է գալու պարլամենտ, ռեյտինգային ցուցակը, երբ որ կուսակցությունը քաղաքական ուժը ներկայացնում, այնտեղ համապատասխան ռեյտինգով նաև կարող են ընտրվել պատգամավորներ, այստեղ որևէ բացառություն չեն կարող անել։ Եվ բազմիցս նշել եմ, պատգամավորի աշխատանքը կարծես թե երկու մասի է բաժանում, այսինքն դա որ դրական աշխատանքն է քաղաքական եւ հանրության հետ ժողովրդի։ Պատգամավորների մի մասը կարծես թե փորձում են հանրության ժողովրդի հետ աշխատել,
Այսինքն մեր մոտ դերևս այն մոտեցումը, որ պատգամավորը իրենց դարդու ցավով չպետք է ապրի կամ օգնի, այլ պետք է ընդամենը քաղաքական հայտարություններ անի, քաղաքական օրակարգ մշակի, որ ես դրական աշխատանք իրականացնի։ Այստեղ այս մտածելակերպը դեռևս կա եւ գերիշխող է։ Դրա համար մարզերում հանրության հետ կապը, ժողովրդի հետ կապը միանգամից կտրելը կարծես թե այդքան էլ ճիշտ չէ։ Նշվում է, որ, չգիտեմ, մշակույթի տարբեր գործիչների հետ է հանրապետական այս պահին քննարկում, բժիշկների հետ հայտնի, հա, կա նման բան։ Մենք այսօր էլ մեր խմբակցությունում կան մշակույթային հայտնի գործիչներ, լրագրող, բժիշկ եւ այլ, հետեւաբար դա նորություն չէ, երբ որ ցուցակը կհրապարակվի, մենք կտեսնենք եւ կփորձենք քննարկել։ Պարոն Սահակյան, Կարեն Կարապետյանի հարցում հստակեցում կա, կլինի ցուցակում թե ոչ։ Վարչապետ Կարեն Կարապետյանը։ Այո, վարչապետ Կարեն Կարապետյանը։ Ես, ինչպես վարչապետ Կարեն Կարապետյանն էր պատասխանել, երբ որ կլինի այնպես իրավիճակ, որ օրենքը թույլ չի տա ինքը լինի, ապա որևէ բան հակաօրինական չի լինի։ Հետևաբար մենք Կարեն Կարապետյանի հետ կապված նույնպես պետք է համբերությամբ զինվենք, երբ որ այս երկու ամիս ժամանակը քիչ էր պարզելու համար, արդյոք նա վերջին 4 տարում եղել է թե ոչ։ Ես անձամբ այդ իմ գործառույթի մեջ չեմ մտնում եւ ես անձամբ չեմ զբաղվում այդ հարցով, հետեւաբար մանրամասնությունեն չեմ դիրապետում եւ չեմ կարող այդ հարցը։ Լավ, այսպես ձևակերպեմ հարցս։ Ընտրությունների ժամանակ, երբ ուրիշի փոխարեն քվեարկություն լինի, հա, կենտրոնական ընտրական հանձնաժողովը 48 ժամվա ընթացքում պետք է այդ սեկտ համակարգից պարզի արդյոք այդ քաղաքացին հատել է սահման թե ոչ, այսինքն 48 ժամ պետք է գային, որպեսզի հերքի կամ ընդունի դա եւ հանձնի քրեական նախաքննական մարմին։ Այս դեպքում 2 ամիս արդեն շրջանում է այս հարցը, արդյոք 2 տարվա ընթացքում Կարեն Կարապետյանը, որ այսինքն ամեն ինչ էլեկտրոնային չէ, հնարավոր չէ շատ կարճ ժամանակում բարձր։ Հնարավոր է, հետեւաբար հարցը ուղեք հարցի հասցեատիրոջը։ Ես մանրամասներին չեմ տիրապետում, վարչապետը քանի օր է բնակվել մեր երկրում, քանի օր է երկրից դուրս եղել, լինելու է, չի լինելու, քաղաքական որոշում որպես այդպեսին լինելու է, թե չի լինելու, թե որ ես դրական խնդիր կա եւ այլ եւ այլ։ Հետեւաբար ցուցակում կլինի թե չէ ունի եւ իրավական կողմ եւ քաղաքական կողմ։ Իրավական մասով չեմ տիրապետում, քաղաքական մասն էլ, երբ որ ցուցակը կհրապարակվի, բոլորն է տեղեկվի։ Դուք այն կուսակցունեց եք, որ հավանաբար ունեք, չգիտեմ, առաջիկա 5 տարվա տեսլականը։ Ունեք նաեւ ձեր մեջ ով կլինի այդ 5 տարվա մեր ղեկավարը ապագա։ Մենք ունենք մի ժամանակաշրջան, երբ որ տարբերվում է օբյեկտիվորեն, այս համանդրական բարեփոխումներից հետո տարբերվում է նախորդ բոլոր ընտրություններից։ Օրինակ մենք 25 տարվա պատմություն ունենք, մոտավորապես մի քանի անգամ նախագահական ընտրություններ են եղել, ազգային ժողով ձևավորվել է խորհրդարան, որը ունեցել է նախագահ, նախագահն էլ փորձել է ազգային ժողովն ունենալ հենարան քաղաքական ուժի տեսքով։ Այս ընտրություններից հետո մի քանի շերտով փոխվելու է կառավարման ընթացքը։ Մենք խորհրդանական կառավարման ձևի ենք ասում, դա դրա մասին մենք բազմիցս խոսել ենք։ 17 թվականի ապրիլի 2-ից հետո սահմանադրության մի շարք հոդվածներ ուժի մեջ են մտնում, այս մի շարք հոդվածներ դեռևս ուժի մեջ չեն մտնում մինչև 18 թվական ապրիլ, երբ որ նախագահի գործունեության ժամկետը կավարտվի եւ սահմանությունը ամբողջությամբ կմտնի ուժի մեջ, եւ այն ժամանակ է, որ խորհրդարանը պետք է ձևավորի նաեւ կառավարություն, ընտրի նախագահ եւ այլ եւ այլ։ Հետեւաբար մենք այս պահին խոսենք մի քանի քայլերից բաղկացած իշխանության ապագա տեսլականից, այս պահին ճիշտ չէ։ Մենք կարող ենք դա կանխատեսել, խոսել, քննարկել, երբ որ ապրիլյան ընտրությունները որպես այդպեսին բարեհաջող կանցնեն, կունենանք բոլորի կողմից ընկալելի ընտրություններ, կունենանք ձևավորված մեծամասնություն, անկախ նրանից դա կլինի կոալիցիայի միջոցով, թե միասնական որևէ քաղաքական ուժ կձևավորի, այնտեղ արդեն իսկ պատկերը պարզ կլինի։ Մենք մինչև ապրիլ ինչ ձևով ենք գնում, ով է լինում վարչապետ, եւ ապրիլից հետո 18 թվականի ապրիլի մասին է խոսքը, հա, երբ որ նախագահի լիազորությունը ժամկետը կավարտվի եւ նրանից հետո ինչպիսի ուղի ընտրում մեր երկիրը, մեր պետությունը։ Որտեղ նախքան համանդրական հանրակվեն, նախագահ Սերժ Սարգսյանը բազմից սեր հայտարարում, հա, որ ոչ նախագահ, ոչ վարչապետ, հետագայում արդեն այդ դիրքորոշումը որոշակիորեն փոխվեց եւ վերջին հարցազրույցում ասաց, որ նաեւ կախված է հենց ապրիլի 2-ի խորհրդանական ընտրություններից։ Հանրապետական կուսակցությունում ես ցանկություն ունեմ Սերժ Սարգսյանը ղեկավարի։
սկսեք 18 թվականից հետո։ Խոսքը վերաբերում է, նաև նախագահն նշեց, որ մեկ օր պակաս իր պաշտոնավարման ժամկետի չի պատրաստվում, այսինքն շուտ հրաժարական տալ, գնալ վարչապետ եւ այլ եւ այլ, որովհետեւ նման խոսակցություններ մենք տեսնում ենք, որ բազմիցս պատտվում են։ Հանրապետական կուսակցությունում իհարկե մեր կուսակցության ղեկավարը ունի անցած ճանապարհ, անկախ ամեն ինչից, թե հետագայում ինչ պաշտոն կզբաղեցնի, ինչ դերակատարում կունենա ոչ թե պաշտոն կզբաղեցնի մեր երկրի կառավարման գործընթացում, Սերժ Սարգսյանը անցել է արցախյան հերոսամարտի, արցախյան անկախության, մեր երկրի, մեր պետության անկախացման և կայացման ճանապարհով, և Սերժ Սարգսյանը Սերժ Սարգսյանն է, ունի անցած ճանապարհ, որի հետ կապված որևէ մեկը չի կարող հաշվի չնստել, և իր կառավարման փորձով, և իր անցած ուղիով, և նաև այս տարիների ընթացքում որքան էլ սոցիալական խնդիրներ, տնտեսական դժվարություններ, օբյեկտիվ թե սուբյեկտիվ, մենք հարցում ենք, բոլորս վստահ ենք, նախագահ Սարգսյանի օրոք մեր երկրի ամենակարևոր հարցը դա Արցախի հիմնախնդիրն էր, մենք հետ քայլ չենք կատարել, այլ ընդհակառակը ավելի ենք ամրապնդել, և Արցախում այսօր ապրող ժողովուրդ անկախ է, և միջազգային տարբեր կառույցներ թեպետ և իրավաբանորեն դե յուրը չեն ճանաչում նրա անկախությունը, բայց դե ֆակտո նրանք արձանագրում են, որ այնտեղ կայացած պետություն է, ժողովուրդ է, ովքեր ապրում են սահմանում, և պետության, անկախ պետության բոլոր ատրիբուտները այնտեղ առկա են։ Ձեզ հաջողվել է ապահովել Արցախի անվտանգությունը։ Բնականաբար ոչ միայն հաջողվել է, այլ այդ անվտանգությունը միայն տեսակետն է, հիմնական մատնանշելով այս հրադադարի խաղերը, միայն սահմանի պահելը չէ, այլ նաև միջազգային տարբեր հարթակներում, բանակցային գործընթացներում քո դիրքորոշումը ամուր պահես և ընկալելի լինես բոլոր միջազգային այն գործընկերների և կառույցների հետ, ովքեր այս հարցի հետ ունեն դերակատարում։ Իսկ իհարկե անկախությունը նաև սահմանները պահելը ենթադրում են կորուստներ, մեր թեկուզ մեկ զինվորի կորուստը մեր համար ցավ է, և ուղղակի բառը չենք ասում, մենք պահում ենք երկիրը, մենք պատերազմող երկիր ենք, մենք չենք հրահրում, դա մեր թշնամին է, ինչ-ինչ պատճառներով, ներքին շուկան պահելու համար, ժողովրդին զբաղացնելու համար կամ եւ այլ եւ այլ, հետեւաբար մենք չենք կարող թույլ տալ, որ իր գործողությունները, ասենք, էլ ավելի լայն թափով ծավալը։ Եվս երկու հարց հանրությունի հետ կապված, հայ հեղափոխական դաշնակցության հետ հնարավոր է դաշինքով, թե արդեն իսկ զբաղվում ենք։ Մենք արդեն իսկ նշել ենք, որ մենք որևէ դաշինքով ընտրություններին մասնակցելու մտադրություն չունենք, մեր ուժերը ներում են, որպեսզի մեր ծրագրերով ներկայանանք և մեր կատարած աշխատանքը թույլ է տալիս, որ մեր կատարած աշխատանքով ծրագրերով ներկայանանք ժողովրդին և ունենանք համապատասխան նաև ձայները հետագայում ազգային ժողովն ունենալով մեր ծանրակշիռ դերակատարումը։ Իսկ այս մեկ տարվա կոալիցիոն, այս համագործակցությունը ձեր, այսպես ասած, ձեզ բավարարում է, հնարավոր է հետագայում, եթե անգամ դաշնակցությունը փոքրիկ այսպես տոկոսներով անցնի խորհրդան կրկին կոալիցիա կազմի։ Մենք փաստը հետևյալն է, որ այս տարիների ընթացքում հանրապետական ունենալով որակյալ մեծամասնություն ազգային ժողովում, միշտ հակված ենք եղել կոալիցիոն կառավարմանը, և իշխանությունը միանձնյա տնօրինելու այդ ցանկությունը կամ այդ մոլուսկով չենք տարապել, որովհետև մենք կարծում ենք, որ եթե դու ընտրություններում հաղթում ես կամ կարող ուժեր, նրանց հետ պետք է փորձես ղեկավարել ժողովրդին, պետությունը կառավարել։ Ունեցել ենք տարբեր կոալիցիաներ, ունեցել ենք կոալիցիա, որ եղել է 3 քաղաքական ուժ, 2 եւ այլ եւ այլ, միշտ ընտրություններից առաջ մենք փաստի առաջ ենք կանգնում և կոալիցիայից դուրս են գալի քաղաքական ուժերը դիմադիր կեսվածքով փորձում։ Սա էլ են մշակույթի բացակայությունն է կոալիցիաների հետ կապված, որը կա դաշնակցության հետ մենք աշխատում ենք կոնստրուկտիվ դաշտում, աշխատում ենք հասկանալով, օգնելով, նաև հասկանալով երկրի առաջ կանգնած բարդություններն ու խնդիրները, մինչ այս պահը կոալիցիայի մեջ ենք, և կարծում եմ ընտրությունների ելքից հետո նոր կարելի է սրան անդրադառնալ, թե մենք կգնանք կոալիցիայի դաշնակցության հետ, թե ոչ։ Իմ կարծիքով մինչ օրս, մինչ հիմա, որևէ խանգարող հանգամանք չկա։ Մի այսպիսի հարց տեսեք, թեև 2 ամիս է մնացել խորհրդանական ընտրություններին, որոնք այսպես կարևոր համապետական ընտրություններն են արդեն, բայց շարքային քաղաքացիների մոտ կա այսպես տեսակետ, որ քաղաքական դաշտը մեռած է։
Այսինքն դուք համամիտ եք այդ տեսքով։ Այսինքն ակտիվ գործընթացներ կա։ Հասկանում եմ։ Ակտիվ գործընթացները կարծես թե այս փուլում քողարկված են։ Չի կարող քաղաքական դաշտը մեռած լինել, որովհետև եթե նախկինում մեկ ընդրատարածքում յուրաքանչյուր քաղաքական ուժից առաջադրվեր մեկ տեխնացու, այսօր առաջադրվելու է մինիմալը 5-ից, նվազագույնը 5-ից մինչև 15-ը։ Հասկանալ ներքին մրցակցությունը լինելու։ Ոչ միայն փաստորեն, այլ հենց ներքին մրցակցությունը նաև լինելու է։ Այսինքն անկախ նրանից այդտեղ փոքր քաղաքական ուժերը կունենան արժանի մրցակից կամ ասենք այնպիսի մարդ, որը ի վիճակի է մրցակցելու, այդ մրցակցությունը լինելու։ Պետք է այո ներկայացնել։ Հետևաբար ես կարծում եմ քաղաքական դաշտը մեռած է, ակտիվ չէ եւ դրանում մեղադրում են հենց հանրապետական ուսուցչան ասել որ հասակ ցերուզացին որ այսպես քաղաքական դաշտը համայացրեցիք, բայց ո՞րն են համայացրել։ Եթե նախկինում որևէ քաղաքական ուժ չէր կարող առաջադրել, որովհետեւ ինչ-ինչ պատճառներ կային, այսինքն իր ուժերը գնահատելով հասկանում է, որ այս ընդհատարածքում արդյունք չի ունենա, չէր առաջադրել։ Հիմա առաջադրելու է առնվազն 5 հոգի, եւ այդ 5 հոգին ունենալով ընկերներ, բարեկամներ, չգիտեմ, քավոր սանիկներ մեր տիպի երկրների համար, որը ընկալելի է, ընդհակառակը փորձում ենք քաղաքական դաշտը կայացնել, որ չլինեն մարդիկ, ովքեր ունեն ենթադրենք այսքան ձայն, այն մյուսներն էլ չունեն ընդհանրապես։ Եթե քաղաքական ուժերը այնինչ դիապազոնով, այնինչ տոնայնությամբ խոսել են եւ այդ տոնայնությամբ էլ ունենան թիմակիցներ եւ առաջադրվեն տեղերում, ես վստահ եմ անպայման կունենան հաջողություն։ Վերջին հարցս, նախ ինչպիսի քարոզարշավ սպասենք հանրապետական կուսակցությունից, հաշվի առնելով, որ չգիտեմ, դեռ նոր է գալուն, այսինքն կլինեն միայն լինելու է շատ հանրահավաքներ, ես ասեմ, շատ ակտիվ քաղաքական ծրագրային եւ ծրագրավորված քարոզարշավ ենք ունենալու։ Հնարավոր է նոր այդպես թոքշոու լինի այո, ոչի ժամանակ կարնամ։ Չեմ բացառում, գաղտնիքները չբացենք, ես կարող եմ երաշխավորել, որ բավականին կազմակերպված եւ բավականին հաջող քարոզարշավ ենք ունենալու եւ բոլոր մարզերում ցուցակներով ընդգրկվածները իրենց քարոզարշավը եւ հիմնական նաեւ բլոգը որպես այդպիսին քաղաքական տեսանկյունից։ Ինչ կա հստակ ժամանակացույցներ, քաղաքական ծրագրերը մենք կներկայացնենք, իսկ ավելի մանրամասներն ինչպիսի մոտեցումներով, ոնց, ինչ, դա կարծում եմ ժամանակի մեջ կիմանանք, հիմա այսպես շատ չխոսենք։ Պարոն Սակյան, վերջին հարցս ներեցեք, դուք այդ թեև Տիգրան Մուկուչյանն ասում է ռեյտինգային բառը սխալ է, բայց չգիտես ինչու առնդրադարձ որ այդպես շրջանառված է։ Որ ավելի կարելի լինի, այո, բայց տարածքային ցուցակներով պատրաստում եք առաջադրվել։ Քաղաքական ուժի անդամ եմ ես, մշտապես եղել եմ կարգապահ եւ իմ քաղաքական ուժը ռեկավարը Մոսկվորոշը պես էլ առաջադրվում։ Եթե իմ ուժերը պետք է ես չափեմ տարածքային ցուցակներում, ռեյտինգային ցուցակում եւ օգուտ բերեմ իմ քաղաքական թիմին, ես պատրաստ եմ։ Շնորհակալություն, պարոն Սահակյան։ Հիշեցնեմ, մենք զրուցում ենք հանրապետական կուսակցության պատգամավոր Հովհաննես Սահակյանի հետ։ Ինձ հուշում եմ, որ մենք այս պահին կարող ենք ուղիղ միացմամբ տեղափոխվել Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիր, այնտեղ աշխատում են իմ գործընկերները։ Հիշեցնեմ, մոտ 30 րոպեից կմեկնարկի Բարգավաճ Հայաստան կուսակցության հերթական համագումարը։ Արտակ Համբարձումյանն է աշխատում տեղում։ Արտակ, դու եթերում ես, ինչ կարող ես հաղորդել։